Գյումրու կամերային երաժշտության դահլիճի բեմում հանրապետական և միջազգային մրցույթ փառատոներում 2025-ին մրցանակային հորիզոնականներ զբաղեցրած համայնքապատկան արվեստի ու երաժշտական դպրոցներում սովորող պատանի երաժիշտ կատարողներն ու նրանց ուսուցիչներն են։ Նիկողայոս Տիգրանյանի անվան արվեստի դպրոցի սան Նարեթ Հադևոսյանն արժանացել է երկրորդ կարգի մրցանակի։ Մասնակցել եմ Փոքրիկ քայլեր և Art Music միջազգային փառատոնին։ Փոքրիկ քայլերում ընկել եմ երկրորդ կարգ, այսօր պարգևատրում են ինձ, որի համար շատ ոգևորված և հուզված եմ։ Անդրանիկ Եղոյանը բազմակի մրցանակակիր է, այս անգամ երկրորդ կարգի, գոհ չէ արդյունքից։ Երկրորդ տեղն է, ամբողջ 18 միավորով, ես չկարողացա գրավել առաջ տեղը, սաքսոֆոն գործիք եմ նվագում, կլասիկա եմ ավարտել, հիմա ջազով եմ շարունակում և նպատակներ ունեմ ապագայում նույնպես նվագել։ Արդեն ձևավորված ավանդույթ է միջազգային ու հանրապետական մշակութային ստուգատեսների մրցանակակիրներն ու նրանց ուսուցիչները ամեն տարի խրախուսական մրցանակներ են ստանում գումարի տեսքով Գյումրի համայնքի ավագանու որոշմամբ։ Մենք պարգևատրելու ենք 33 աշակերտի իրենց 26 ուսուցիչների հետ և սա լավագույն առիթն ու հնարավորությունն է հետադարձ հայացքով գնահատել այն ամբողջ ավարը, մշակութային ավարը, որ կարողացել են մեր սաները ունենալ ամենատարբեր հարթակներում։ Ամենամեծ թիվը 100,000 դրամն է, ամենափոքրը այս սանդղակում 30,000-ը։ Որքան էլ թվերը սիմվոլիկ են, ամեն դեպքում դրանք խրախուսանք են, որին աշակերտները սպասում են, որից ուսուցիչները ոգևորվում են։ Գյումրու համար 1 արվեստի դպրոցը 400 աշակերտ, մրցույթ փառատոնների մեծաթիվ մասնակիցներ ունի և այստեղ է պարգևատրվող մրցանակակիրների բանակով։ Պարգևատրումը պարզապես ականջշոյող բան չէ, նաև առաջ տանող, մոտիվացնող, երբ մարդ գնահատված է լինում, բոլոր ոլորտներում էլ իր աշխատանքը ավելի սիրով է կատարում և դա խթան է, որ երեխաները էլ ավելի արվեստի մեջ խորանան։ Եթե նախկինում մերոնք հանրապետական մրցույթներում էին չափում իրենց ուժերը, ապա այսօր որևէ կերպ կաշկանդված չեն, նաև միջազգային մրցույթ փառատոներում ներկայանալ և ներկայանալ արժանապատիվ կերպով։ Ես գիտեմ աշակերտների, ովքեր դրանով վճարում են նաև հաջորդ տարիների ուսման վարձը կամ ձեռք են բերում նոր գործիք կամ գործիքի մաս, և սա լավագույն խրախուսանքն է և կարծում եմ, որ մշակույթի և երիտասարդության հարցերի բաժնի լավագույն ձեռնարկներից, եթե ոչ լավագույնը։ Չնայած մրցույթ փառատոններ կազմակերպող մասնավոր հարթակները շատ են, բայց պետությունն առաջնահերթությունը տալիս և խրախուսում է այն աշակերտներին, որոնք մասնակցում են հանրապետական և միջազգային ստուգատեսներին։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, լուրեր։